Ապրիլյան կարօրյա պատերազմն ազդել է Digitec ամենամյա բիզնես ֆորումի օրակարգի վրա։ Այսօրվա քննարկումների մեծ մասը նվիրված է ռազմարդյունաբերության և տեղեկատվական տեխնոլոգիաների համագործակցության նոր ձևաչափերի փնտրտուքին։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն Կարեն Վարդանյանն ասում է, ներուժը մեծ է, տեխնոլոգիական լուծումներն էլ կարող են կիրառվել ոչ միայն ներքին շուկայում։ Մինչև այդ մենք հիմնական շեշտադրում էինք օգտագործում էլեկտրոնային կառավարման բնագավառում, բայց ապրիլյան պատերազմը ավելի շեշտադրեց, որ պետք է նաև ռազմաշինաբերության ոլորտում տեխնոլոգիական ձեռբերումները օգտագործել։ Մինչ ապրիլյան բախումների մարտահրավերներին մասնագետները բավական արագ են արձագանքում, լուծումներ առաջարկում, օրինակ մշակել հայկական արտադրության ջերմազգային սարքեր, սեփական անոթաչուներ, գաղտնագրված կապ կամ պաշտպանական միջոցներ, կառավարության կողմից արձագանքը դեռ adekvat չէ, կարծում է Վարդանյանը։ Անկամ այսօր ապրիլյան քարոռիա բախումներից հետո տեղական արտադրություն սկսելու բազմաթիվ խոչընդոտներ կան, այդ թվում անիմաստ բյուրոկրատական քաշքշուկները սահմանին անհրաժեշտ մասերը ներկրելիս։ Կարևոր է, որ մենք ինքներս սկզբունքային լինենք և չթողենք, որպեսզի հասկանում ենք արհեստական ընթացակարգերը խոչընդոտեն մեր աշխատանքներին։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ գնդապետ Սամվել Աթոյանն ասում է, կզեկուցեն իրենց վերադասներին առաջարկների մասին։ Մեզ առաջարկեցին որոշակի տեխնոլոգիաներ, որոշակի լուծումներ, որոշակի ֆորմատներ, որը մենք քննարկումների ընթացքում զեկուցելով իհարկե մեր համապատասխան վերադասին կայացնենք որոշումը, թե ինչ ձևով է, ինչ նպատակ, ինչպես է նպատակային կիրառել այդ զինված ուժերում։ Փաստորեն բազմաթիվ կազմակերպություններ կան, որ ունեն պոտենցիալ աջակցելու թե սպառազինությանը, թե կապին բանակին ամեն դեպքում, բայց կարծես թե արձագանքը պաշտպանության նախարարությունից կամ պետությունից մի քիչ ավելի թույլ է։ Ինչպես այդ քննադատությունը ցանկացած սպառազինություն, ցանկացած զենք զինապետեք ինչ որ տեխնոլոգիա կիրառելու համար նպատակը այդ փորձարկել ամեն ինչ անց իր ստադիաները վերցնել առաջավոր երկրների փորձը, որ մենք իրավունք ունենք սա, ոչ սխալ։ Armbrand ազգային գործընկերային համակարգի հիմնադիր Աշոտ Միրզոյանի խոսքով բիզնես ֆորումը շատ օգտակար հարթակ է գաղափարները քննարկելու, սակայն հապաղել չի կարելի, երբ սահմանին գրեթե ամեն օր զինվոր է զոհվում, պետք է գործել։ Մենք ունենք բիսպիլոտնիկներ, անտաշու սարքեր կան, բայց ավոք սրտի մեր անտաշու սարքերը դեռ սենց ասած, եթե կարելի ասել, ոչ պետական մակարդակով ստեղծվող սարքեր են։ Պարզապես երիտասարդական UIT-ի, հա, միջոցառումների շրջանակում ստեղծվող բան է, բայց դա պետք է ստանա պետական պատվեր, պետք է պետական լուրջ մոտեցում լինի նման հարցերի շուրջ։ Պետք է կենտրոնացվի մի գաղափարի շուրջ՝ երկրի պաշտպանության, երկրի մարդունակության բարձրացման մասին, բայց ավոք սրտի մենք դեռ մեզ պահում ենք այնպես, ոնց որ թե մենք ջիրեն եվրոպական ինչ-որ պետություն ենք։ Ռազմական փորձագետ Դավիթ Գրիգորյանն ընդգծեց, Հայաստանն այն տարածաշրջանում է, որ օր առաջ պետք է լուծի պաշտպանական խնդիրները։ Մենք այս ձևի քննարկումներ անելու ենք, մինչև մեր ժողովուրդը իլյուզիաներից դուրս չկա և չհասկանա իրականությունը ինչ է։ Մեր ժողովրդին չեմ բացատրում, որ մեր այս տարածաշրջանում ամեն կողմից սաղմեց թշնամի են։ Եվ դու պիտի այնքան ուժեղ լինես, որ սաղին կռիվ հայտարես և սաղին կրես։ Ըստ Կարեն Վարդանյանի, առայժմ նորարար լուծումներ գտնելու խնդիրը մասնագետների կազմակերպությունների անձնական նախաձեռնությունների մակարդակով է, սակայն հարցը կարող է լուծվել հասարակության ճնշման միջոցով։ Հասարակությունը տեսի, ես հարկ եմ ուծում, իմ զինվորը պետք է այս ունենա, ես հարկ եմ ուծում, իմ բանակը պետք է ունենա ժամանակակից միջոցներ։ Եթե մենք մշտապես ապահովենք բանը, հասարակական, այսպես ասած, ազդեցությունը, ապա ամեն ինչ կընկնի տեղը։